You might remember my first visit to Armenia over 30 years ago. It was a time of great uncertainty as the people of what was then the Armenian Soviet Socialist Republic fought with courage for democracy and independence. Կոչված հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության ժողովուրդը խիսախորեն պայքարում էր հանուն ժողովրդավարության եւ անկախության. While the Armenians of the Nagorno-Karabakh Autonomous Oblast began their valiant campaign for a referendum and the right to self-determination. Մինչդեռ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայերը սկսեցին իրենց խիզախ քարոզարշավը հանուն հանրաքվեի եւ իրենց ինքնորոշման իրավունքի վճռականության. That struggle for Artsakh became the catalyst for the independence of the Republic of Armenia. Artsakhi համար այդ պայքարը դարձավ Հայաստանի Հանրապետության անկախության կատալիզատորը, առանցքը. To this day it remains an important symbol of hope and unity among all Armenians across every part of the nation and the diaspora. Մինչ օրս այն մնում է հույսի եւ միասնության կարեւոր խորհրդանիշ համայն հայության համար, ազգի եւ սփյուռքի յուրաքանչյուր մասում. We all remember the horrors of the First Karabakh War. I was there many times, and the immense suffering inflicted by Azerbaijan upon your people. Մենք բոլորս հիշում ենք Ղարաբաղյան առաջին պատերազմի սարսափները. Ես անձամբ ինքս այնտեղ եմ եղել բազմիցս, եւ Ադրբեջանի կողմից ժողովրդին հաստատված հսկայական տառապանքը. Tens of thousands lost their lives defending their homeland. Տասնյակ հազարավոր մարդիկ իրենց կյանքը տվեցին պաշտպանելու իրենց հայրենիքը. I personally witnessed 400 Grad missiles fired by Azerbaijan daily onto the capital city of Stepanakert. Անձամբ ինքս ականատես եմ եղել Ադրբեջանի կողմից օրական 400 գրադ հրթիռներ, որոնք արձակվում էին ուղղակի Ստեփանակերտի վրա. An aerial bombardment of civilian homes with 500 kilogram bombs. Ինչպես նաև հրթիռակոծություն եմ ականատես եղել 500 կիլոգրամանոց ռումբերով քաղաքացիական տների վրա. I witnessed the results of massacres, atrocities and forced displacement. Ես ինքս ականատես եմ եղել ջարդերի, վայրագությունների եւ բռնի տեղահանումների. And I remember with great sadness that when the people of Artsakh called for assistance, the world chose not to listen. Եվ մեծ ցավով եմ հիշում, երբ արցախցիները օգնություն կանչեցին, աշխարհին կանչեցին, աշխարհը որոշեց, նախընտրեց չլսել. Many nations just turned a deaf ear to the cries of your people, and that emboldened the Azerbaijan perpetrators to carry on their killings with impunity. Շատ ազգեր իրենց ականջը փակեցին, չլսելու ժողովրդի աղաղակները եւ այսպիսով էլ ավելի սատարեցին մեղավորներին անպատիժ կերպով շարունակելու իրենց բռնություններն ու սպանությունները. As you know, in 2020, Azerbaijan, assisted by Turkey, resumed its attempted conquest of Artsakh. Ինչպես գիտեք 2020 թվականին Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ վերսկսեց Արցախը գրավելու իր փորձը. Schools and hospitals were bombed, religious sites destroyed. Ռմբակոծվել են դպրոցներ եւ հիվանդանոցներ, ոչնչացվել կրոնական վայրեր. Armenian hostages were tortured, killed and their corpses violated. Հայ պատաններն ու գերիները խոշտանգումների են ենթարկվել, սպանվել եւ նրանց դիակները անարժանաբար ոտնահարվել. Dozens of Armenian military and civilian personnel remain in Azerbaijani custody. Տասնյակ հայ զինվորականներ եւ քաղաքացիական անձիկ շարունակում են մնալ Ադրբեջանում կալանքի տակ. Against the terms of a carefully written ceasefire agreement. Իր խախտելով մանրամասնորեն խնամքով գրված հրադադարի համաձայնագրի պայմաններին. While Azeri military forces have now advanced into the sovereign territories of the Republic of Armenia itself. Մինչդեռ ադրբեջանական զինուժը առաջ է շարժվել դեպի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներ. Earlier this week, I and my colleagues visited Czech community in Sunik province. Այս շաբաթվա սկզբին ես եւ իմ գործընկերները այցելեցինք Սյունիքի մարզի տեղ համայնք. We met the Armenian soldiers on the front line. Մենք հանդիպեցինք հայ զինվորների, որոնք եղել էին առաջնագծում. And saw with our own eyes where Azerbaijani forces have encroached into your Armenian land. Եվ իմ աչքերով իսկ տեսա այն վայրերը,
որտեղ ադրբեջանական ուժերը ներխուժել են ձեր հայկական հողերը։ The local mayor told us, Տեղի քաղաքապետն ասաց ինձ, and I quote his words, եւ իր խոսքերն եմ մեջ բերում, 3 out of 7 villages in Terre were attacked last year. Տեղի 7 գյուղերից 3-ը հարձակման են ենթարկվել անցյալ տարի։ We have lost 125 hectares of agricultural land, Մենք կորցրել ենք 125 հեկտար գյուղատնտեսական հողատարածք։ in addition to pastoral land. Ի հավելում են վարելահողերի, արոտավայրերի։ Our people live in fear every day. Մեր ժողովուրդն ամեն օր ապրում է վախի մեջ։ That is the end of the quotation from the mayor. Դա էր մեջբերումը քաղաքապետի խոսքից։ But we also travelled to the hills above the Latin corridor. Մենք նաև ճամփորդեցինք Լաչինի միջանցքի վերևի բլուրներն ու լեռները։ We saw the convoy of 20 trucks prevented from delivering life-saving supplies to Artsakh. Մենք տեսանք այն բազմաթիվ բեռնատարների շարասյունը, որոնք հնարավորություն չունեին, որոնց թույլ չէին տալիս մուտք գործել Արցախ կենսական պարագաներով լի։ We saw the Azerbaijani military checkpoint, which illegally prevents humanitarian cargo from travelling along the mountain pass. Մենք տեսանք ադրբեջանական ռազմական անցակետը, որն ապօրինաբար թույլ չի տալիս մարդասիրական բեռների տեղափոխումը միջանցքով։ I've heard reports of inside Artsakh that beside the blockade, residents are fainting in the streets from hunger. Artsakhiից տեղեկություններ եմ լսել, որ շրջափակման պատճառով բնակիչներից շատերը անգամ ուշաթափվում են սովից, փողոցներում իսկ։ This is not in there, but I've also seen a photograph of one of the civilians who has died from starvation. Ես անձամբ ինքս անգամ լուսանկար եմ տեսել մի քաղաքացու, որը մահացել է սովից։ Back into text. An estimated 90% of pregnant women have anemia. Հղի կանանց մոտ 90%-ը ունի անեմիա։ Miscarriages have increased due to high levels of stress. Վիժումների մակարդակը սաստիկ բարձրացել են ստրեսի բարձր մակարդակի պատճառով։ And a lack of access to vital medication. Եվ կենսական դեղամիջոցների հասանելիության բացակայության պատճառով։ Patients with chronic diseases and disabilities are especially at risk. Հատկապես վտանգի տակ են քրոնիկ հիվանդություններ ու հաշմանդամություն ունեցող անձիկ։ So too are the elderly. Ինչպես նաև մեծերը, ծերերը, տարեցները։ Vardan Talibosyan, the founder and director of the rehabilitation centre in Stepanakert, which they kindly called in my name, Lady Cox Rehabilitation Centre. Վարդան Թեթևոսյանը, Ստեփանակերտի Լեդի Քոքսի վերականգնողական կենտրոնի հիմնադիրն ու տնօրենը, այդ կենտրոնը համաստաբար իմ անունով են դրել, told me on Wednesday when I spoke with him just 2 days ago. Երկու օր առաջ, չորեքշաբթի հենց ինձ ասաց հետևյալը։ I quote his words. Մեջբերում. Food supplies are running out. Սննդի պաշարները վերջանում են։ Even with bread coupons, getting bread is not guaranteed. Նույնիսկ հացի կտրոններով հաց ստանալը այլևս երաշխավորված չէ։ The cost of one egg is now 800 dirham. Մեկ ձվի արժեքը հիմա 800 դրամ է։ We are tired of living in such conditions. Մենք հոգնել ենք նման պայմաններում ապրելուց։ We are mentally sick. Մենք հոգեկան հիվանդ ենք դարձել։ We feel like we are in a prison. Զգում ենք, կարծես բանտում լինենք։ Without knowing how long we're going to have to stay. Չիմանալով, թե որքան ժամանակ պետք է մնանք այստեղ։ That's the end of Vardan's quote, but I now quote from a young refugee who told me yesterday. Դա Վարդանի մեջբերման ավարտներ, իսկ այժմ մի երիտասարդ փախստականից երեկացած մեջբերում։ And I quote the refugee's words. Եվ իր խոսքերը։ My relatives are starving and fighting for their lives. Հարազատներս սովամահ են ու պայքարում են իրենց կյանքի համար։ Every day I see pictures of my grandmother queuing for bread, and every day she walks home with nothing. Ամեն օր տեսնում եմ տատիկիս հացի հերթագրված նկարները, հացի հերթ կանգնած։ Եվ ամեն օր նա այդ հերթից վերադառնում է տուն առանց որևէ բան ունենալու ձեռքին։ My brother has many allergies and my sister is diabetic, but they cannot get medicine. Եղբայրս ալերգիկ է, ալերգիա ունի, իսկ քույրս շաքարային դիաբետով հիվանդ է, բայց դեղորայք չեն կարողանում ձեռք բերել։ It breaks my heart into pieces. Սիրտս կտոր է լինում։ All I want is for the blockade to be lifted so we can be together. Միակ բանը, որ ուզում եմ, այս արգելափակումը ավարտվի, շրջափակումը վերջանա, որ մենք կարողանանք միասին լինել։ I and my colleagues
could give you many quotations like that. Ես եւ իմ գործընկերները կարող ենք ձեզ բազմաթիվ այդպիսի մեջբերումներ տալ։ The indigenous Armenian Christian population of Artsakh now face the increasing possibility of ethnic and religious cleansing from their historic lands. Արցախի բնիկ հայ քրիստոնյա բնակչությունը կանգնած է իր պատմական հողերից, էթնիկ եւ կրոնական զտումների աճող հավանականության առջև։ And yet not one nation has responded to the requests, the pleas from the Armenian people. Եվ դեռ ոչ մեկ ազգ չի արձագանքել հայ ժողովրդի աղաղակներին։ Not the United Nations, not the OSCE, not the United States, its NATO alliance, not Russia, and the CSTO alliance. Ոչ ՄԱԿ-ը, ոչ ԵՀԿ-ն, ոչ ԱՄՆ-ն, ոչ էլ ՆԱՏՕ-ն, ոչ Ռուսաստան եւ ոչ էլ Հապկի դաշինքը։ Not one nation has resisted Baku's territorial claims over Stepanakert. Ոչ մի ժողովուրդ չի դիմադրել Ստեփանակերտի նկատմամբ Բաքվի տարածքային հավակնություններին։ The question therefore arises, who among the international community would resist Baku's territorial claims over Yerevan? Հետևաբար հարց է առաջանում. Միջազգային հանրությունից ով դեպ կկանգնի, եթե Բաքուն տարածքային հավակնություններ ունենա Երևանի հանդեպ, or Lake Sevan or Zangezur? Սևանա լճի կամ Զանգեզուրի նկատմամբ։ Azerbaijan's political leadership has made no secret of their objectives to take, their strategic objective to seize your homeland. Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը չի թաքցնում իր ռազմավարական, չի թաքցրել իր ռազմավարական նպատակը, դա է գրավել ձեր հայրենիքը։ If Artsakh falls, is there a risk that Armenia will follow? Եթե Արցախը ընկնի, վտանգ կա, որ Հայաստանը եւս այդպիսին կլինի։ At this critical hour of your vulnerability, at a time when democracy is in retreat globally, I and very many others, sorry, continue, please. Խոցելի այս վճռորոշ պահին, երբ ժողովրդավարությունը գլոբալ մակարդակով նահանջ է ապրում, ես եւ շատ ուրիշներ, I and very many others are deeply saddened by the actions of international powers who continue to apply pressure on the Republic of Armenia to accept Azerbaijan's sovereignty over Artsakh. Ես եւ շատ ուրիշներ խորապես վշտացած ենք միջազգային գերտերությունների գործողություններից, որոնք շարունակում են ճնշում գործադրել Հայաստանի Հանրապետության վրա, ընդունելու Ադրբեջանի ինքնաիշխանությունը Արցախի նկատմամբ։ In return for a so-called peace treaty and a trade agreement, the people of Artsakh, who have already endured so much suffering, will be expected to surrender their international legal right to self-determination. Ստանալու խաղաղության պայմանագիր եւ կնքելու առևտրային համաձայնագիրը սրա դիմաց Արցախի ժողովրդից ակնկալվում է, որոնք արդեն կրել են այսքան տառապանք, ակնկալվում է, որ հրաժարվեն ինքնորոշման միջազգային իրավաչափ իրենց իրավունքից։ And over 120,000 indigenous Armenians will become citizens of an anti-Armenian authoritarian state. Եվ ավելի քան 120,000 բնիկ հայեր այսպիսով կդառնան հակահայկական ավտորիտար պետության քաղաքացիներ։ It's well known that the Aliyev family regime has an appalling track of human rights violations. Հայտնի է, որ Ալիևների ընտանիքի ռեժիմը մարդու իրավունքների ոտնահարման տխրահռչակ պատմություն ունի, including against the population of Azerbaijan. Այդ թվում Ադրբեջանի բնակչության նկատմամբ։ They experience extensive crackdown on civil liberties. Նրանք քաղաքացիական ազատազրկումների լայնածավալ ճնշումներ են իրականացնում, arbitrary or unlawful interference with privacy, անձնական կյանք կամայական կամ անօրինական միջամտություններ են գործում, restrictions on freedom of expression and the media, խոսքի եւ մեդիայի ազատության սահմանափակումներ են դնում, restrictions on peaceful assembly, սահմանափակումներ են դնում խաղաղ հավաքների, pervasive problems with the independence of the judiciary, դատական համակարգի անկախության հետ կան համատարած խնդիրներ, discrimination against women and girls, կանանց եւ աղջիկների նկատմամբ խտրականություն, and the worst forms of child labor. Եվ երեխաների աշխատանքի վատ թարագույն ձևերին են դիրապետում։ As citizens of Azerbaijan, these are the conditions to which Armenians of Artsakh would be integrated. Որպես Ադրբեջանի քաղաքացիներ, սրանք են այն պայմանները, որոնց մեջ պետք է ինտեգրվի Արցախահայությունը։
They would be forced, against their will, to hand over their democratic freedoms in exchange for authoritarian rule. Նրանք ստիպված կլինեն հակառակ իրենց կամքին ավտորիտար կառավարմանը հանձնել իրենց ժողովրդավարական ազատությունը. They would have to concede control over their own liberty and their own land. Նրանք պետք է զիջեն, նրանք ստիպված կլինեն զիջելու իրենց հողի նկատմամբ վերահսկողությունը եւ իրենց ազատությունը. So our concern, if and when the people are driven from their homes, which nation would be willing to provide food, water, safe transport, refuge? Հարցը ցակում, եթե մարդիկ վտարվեն ու երբ մարդիկ վտարվեն իրենց տներից, ապա որ ազգը կցանկանա ապահովել նրանց սննդով, ջրով, անվտանգ տրանսպորտով, ապաստանով? Who will protect the most vulnerable? People with disabilities, the elderly, families with young children. Ով կպաշտպանի առավել խոցելիներին, հաշվանդամություն ունեցող անձանց, տարեցներին, փոքր երեխաներ ունեցող ընտանիքներին? My friends, without an Armenian Artsakh, the very existence of the Republic of Armenia will become even more endangered than it is today. Բարեկամներս, առանց հայկական Արցախի, Հայաստանի Հանրապետության գոյությունն էլ ավելի կվտանգվի, քան այն վտանգված է այսօր. Recent history has proved that Armenia stands isolated from meaningful international support. Պատմությունը ապացուցում է ցույց է տալիս, որ Հայաստանը մեկուսացված է միջազգային նշանակալի աջակցությունից զուրկ է. Even your closest allies have not provided effective responses to the suffering inflicted upon your people. Նույնիսկ ձեր ամենամոտ դաշնակիցներն արդյունավետ պատասխան չեն տվել ձեր ժողովրդին հասցված տառապանքներին. It is with the heaviest of hearts that we must face the disturbing possibility that the Armenian genocide has not ended. Խիստ ծանր սրտով է, որ մենք պետք է ընդունենք այն անհանգստացնող հավանականությունը, որ հայոց ցեղասպանությունը չի ավարտվել. There are those who want to complete it and those who are unable or unwilling to stop it. Կան նրանք, ովքեր ցանկանում են այն ավարտին հասցնել, եւ կան նրանք, ովքեր չեն կարողանում կամ չեն ցանկանում դադարեցնել այն. It's quite possible that what is done to Artsakh will also, in time, be done to the Republic of Armenia. Միանգամայն հնարավոր է, որ այն ինչ արվում է Արցախի նկատմամբ, ժամանակի ընթացքում կարվի նաեւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ. If the treaty now being negotiated between Azerbaijan and Armenia results in the surrender of Artsakh, then lasting peace cannot be guaranteed. Եթե այն պայմանագիրը, որ բանակցվում է Ադրբեջանի ու Հայաստանի միջև, այդ պայմանագրի արդյունքում եթե Արցախը հանձնվի, ապա տևական խաղաղություն տարածքում չի երաշխավորվում եւ չի էլ կարող. Therefore, at this critical moment in your great nation's history, it is my hope and prayer that all Armenians across every part of the nation and the diaspora will continue to uphold the struggle for Artsakh as a symbol of unity. Ձեր ազգի այս վճռորոշ պահին իմ հույսն ու աղոթքն է, որ համայն հայությունը ազգի եւ սփյուռքի յուրաքանչյուր հատվածում շարունակի բարձր պահել Արցախի համար պայքարը որպես միասնության խորհրդանիշ. I and many others do have faith in your continuing ability to overcome present sufferings with courage, fortitude, sacrifice and love. Ես եւ շատ ուրիշներ հավատում ենք ձեր շարունակական կարողությանը, վստահում ենք, որ կարող եք հաղթահարել ներկա տառապանքները խիզախությամբ, տոկունությամբ, զոհաբերությամբ եւ սիրով. So that the people of the long-suffering Armenian nation will continue to live in peace and dignity in your own historic lands. Որպեսզի բազմաչարչար հայ ազգի ժողովուրդը շարունակի ապրել խաղաղության եւ արժանապատվության ներքո ձեր իսկ պատմական հողերում. My dear friends, I always say when I'm in Artsakh, when I'm in Armenia, thank you for holding a front line of faith and freedom for the rest of the world. Իմ սիրելի ընկերներ, ամեն անգամ երբ Հայաստանում եմ եւ Արցախում եմ, միշտ ասում եմ, շնորհակալ եմ, որ պահում եք հավատքի առաջնագիծը Արցախում, աշխարհի եւ մնացած բոլոր ազգերի համար. And I just want to add, may we who live in freedom say a big thank you to the Armenian people for paying that price. Եվ թույլ տվեք ասել, մենք այն ժողովուրդս, որ ապրում ենք անկախության մեջ, այս բանին թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ հայերի, որ պահում եք այդ առաջնագիծը.
մեզ բոլորիս համար։ Շատ շնորհակալ։ Շատ շնորհակալ եմ։ Իսկ այժմ thank you very much. Thank you. Այժմ թույլ տվեք խոսքը տալ միջազգային քրիստոնեական համերաշխության կազմակերպության միջազգային նախագահ դոկտոր Ջոն Էվներին։ I would like to begin by extending thanks to the Tetoyan Foundation for facilitating this encounter with the media. We're most grateful. Թույլ տվեք Թաթեան հիմնադրամի շնորհակալություն հայտնել այս ասուլիսը կազմակերպելու համար եւ այս ամենը իրականացնելու համար։ Երախտապարտ Lady Cox has spoken most eloquently and comprehensively about the plight of the Armenian nation. Lady Քոքսը անչափ վերջաշուք եւ համապարփակ կերպով ներկայացնեց հայ ժողովրդի անցած ճանապարհի մասին։ So I will not attempt to repeat what she has said. Անշուշտ ես չեմ ջանակերկնել այն ամենը ինչն ասաց։ But I would like to highlight a few points that I think should be stressed. Սակայն թույլ տվեք մի քանի կետ առանձնացնել, որ հարկ եմ համարում այս բանին նշել։ This is the 30th anniversary of the publication of this report, Ethnic Cleansing in Progress, War in Nagorno-Karabakh. Այս զեկույցի հրապարակումից անցել է 30 տարի, 30-րդ տարեդարձն է։ Այս զեկույցը, որ մենք ենք հրապարակել, որի անունն է Էթնիկ զտումն այսօր, ընթացքում, պատերազմը Լեռնային Ղարաբաղում։ And if we were to produce a new edition of this report, we really would not have to change the title, sadly. Եվ ցավոք սրտի, եթե այս զեկույցը մենք նորից խմբագրելու եւ հրապարակելու լինեինք այսօր, վերնագրում ոչինչ չէր փոխվի։ 30 years on, ethnic cleansing is still in progress. 30 տարի անց էթնիկ զտումները դեռ ընթացքում են։ If there were to be an editorial change, it would perhaps come in the subtitle. Եթե լիներ խմբագրական փոփոխություն, հավանաբար այն կլիներ ենթավերնագրում։ We might consider saying ethnic cleansing in progress, war in the republics of Armenia and Nagorno-Karabakh. Միակ բանը, որ կփոխենք հետևյալն էր։ Էթնիկ զտումներն այսօր, պատերազմ Լեռնային Ղարաբաղում եւ Հայաստանի Հանրապետությունում։ The war has come to the Republic of Armenia. Պատերազմը եկել է եւ հասել Հայաստանի Հանրապետություն։ The details of the war in Nagorno-Karabakh are well known, highly publicized. The international community is engaged. Լեռնային Ղարաբաղի պատերազմի մանրամասները քաջատեղյակ եք, մանրամասները հրապարակված են աջուձախ, միջազգային հանրությունը տեղյակ է այդ մասին։ But during the past week we were in Sunik and Tegin in particular and witnessed the military occupation of Armenian land. Այսօր շաբաթ մենք Սյունիքում էինք, տեղ համայնքում եւ մենք ինքներս տեսանք այդ գրավված տարածքները Հայաստանի Հանրապետության ռազմական գործողությունների արդյունքում։ In relative terms, the territory that is occupied is relatively small. Այն տարածքները, որոնք գրավված են, համեմատաբար փոքր տարածքներ են, but it has been ethnically cleansed. Բայց այնտեղ էթնիկ զտում իրականացված է արդեն։ The war is here. Պատերազմն այստեղ է։ War is not always all-out war. Պատերազմը միշտ բացեիբաց պատերազմ չի լինում։ There are different degrees and instruments of warfare. Պատերազմի տարբեր գործիքներ, տարբեր մակարդակներ կան։ But it's very clear what the goals of Azerbaijan are. Բայց Ադրբեջանի նպատակները շատ բարձր են։ And they are not new goals. Եվ սրանք նոր նպատակներ չեն։ We have seen them expressed throughout history. Մենք այս նպատակները ականատես ենք եղել պատմության ողջ ընթացքում։ And that is to have the land without the Armenian people. Դա է ունենալ հողը առանց հայ ժողովրդի։ And there are different say instruments of warfare. They can be largely diplomatic. Պատերազմական գործողությունների մի շարք գործիքներ կան, դրանցից ոմանք կարող են լինել դիվանագիտական գործիքներ, backed by military force. Որի ետևում կանգնած է լինում ռազմական And that's what we're witnessing today. Եվ մենք դրա ականատեսն ենք լինում The war is largely conducted in the diplomatic field to engineer the mass exodus of Armenians from Karabakh. Դիվանագիտական դիրույթում է տեղի ունենում այս պատերազմը, որի արդյունքն է վերջնական հանգրվանը հայ ժողովրդի ելքը Լեռնային Ղարաբաղից։ And there are military threats that support that policy. Եվ կան ռազմական սպառնալիքներ, որոնք այդ քաղաքականությանը վտանգ են հանդիսանում։ Only a week ago or so, Elchin Amirbayov, a representative of the President Aliyev, the dictator of Միայն մեկ Azerbaijan. շաբաթ առաջ Էլչին Բայերհամովը, Էլչին Ամիրբայովը, որը Ադրբեջանի դիկտատոր Ալիևի օգնականն է, ներկայացուցիչն է,
stated in a Deutsche Welle interview, Deutsche Welle հարցազրույցում նշեց հետևյալը. I quote, "A genocide may happen if this clique of separatists continue to hold hostage their own population." Ցեղասպանություն հնարավոր է տեղի ունենա, եթե այս սեպարատիստների խմբավորումը իրենք իսկ ժողովրդին շարունակեն որպես պատանդ պահել։ That certainly sounds like a threat of genocide to me. Ինձ համար դա ցեղասպանության սպառնալիք է հնչում։ So as to say, the methods of the ethnic cleansing can change, varying depending upon the international situation, but the ethnic cleansing remains in progress. Էթնիկ զտման մեթոդները կարող են փոխվել, կախված միջազգային իրավիճակից, սակայն էթնիկ զտումները այսօր մնում են շարունակական բնույթ են կրում։ And the great powers appear to be supporting Azerbaijan Եվ կարծես գերտերությունները սատարում են Ադրբեջանին to achieve that objective. հասնելու այդ նպատակին։ But they would like to do it preferably without bloodshed, without horrible images. Նրանք կցանկանային դա անել առանց արնահեղության, առանց սարսափազդու տեսարանների ԶԼՄ-ներով տարածված։ And you hear nothing in there from the international community about the right of self-determination. Միջազգային հանրության կողմից ոչինչ չես տեսում ինքնորոշման իրավունքի մասին։ This has been taken off the agenda. Սա օրակարգից դուրս է հանվել։ They speak in terms of the rights of Armenians in Azerbaijan, integrated into Azerbaijan. Նրանք խոսում են հայերի իրավունքների մասին Ադրբեջանում, ինտեգրված Ադրբեջանում հայերի իրավունքներից են խոսում։ So we address in our advocacy work the international community. Ուստի մենք մեր աշխատանքով միջազգային հանրությանն ենք դիմում։ The Armenian government is a part of the international community and of course has its role to play. Հ կառավարությունը եւս հանդիսանում է միջազգային համայնքի անդամ եւ նա եւս ունի իր դերակատարումը։ But we also appeal to civil society, Մենք նաեւ դիմում ենք քաղաքասարակությանը, եկեղեցիներին, not only in the outside world but also in Armenia. Ոչ միայն Հայաստանից դուրս, այլև Հայաստանում։ And we at Christian Solidarity International are a Christian organization. Եվ մենք քրիստոնեական համերաշխության կազմակերպությունը, քրիստոնեական And we are կազմակերպություն։ part of one body with the rest of the Christian world, Եվ բոլոր քրիստոնեական աշխարհի հետ մենք մեկ մարմին ենք կազմում։ including that part of the body in Armenia. Եվ այդ մարմնի մի մասը Հայաստանում է We եկեղեցին։ want to encourage cooperation, speaking with one voice, defending Եվ parts of the body that are suffering in Nagorno-Karabakh and in the borderland areas. Մենք քաջալերում ենք համագործակցություն, խոսել մեկ լեզվով։ Այս մեկ ընդհանուր մարմնի երբ տարբեր մասեր ցավի ու տառապանքի մեջ են, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի միասին հոգալ մեկս մյուսի կարիքները։ And I'd like to conclude by presenting an image that I think is helpful in understanding the crisis here. Թույլ տվեք ամփոփել մի պատկերով, որը կարծում օգտակար կլինի հասկանալու, պատկերացնելու ճգնաժամը, որն այստեղ արկա է։ That is, the republics of Armenia and Nagorno-Karabakh are something like Siamese twins. Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունները սիամական զույգերի պես մի բան են, մի պատկեր են։ Each has its own characteristics and maybe even personalities. Նրանցից յուրաքանչյուրը ունի իր բնավորությունը, բնավորության գծերն ու հատկանիշները, But they are co-joined. բայց դրանք համաստեղծված են։ There are vital organs of the political Armenian nation in Nagorno-Karabakh. Եվ նրանց կենսական օրգանների մի մասը Լեռնային Ղարաբաղում է, մի մասը այստեղ։ And any attempt to separate these two twins Այս երկու զույգերին միմյանցից բաժանելու ցանկացած փորձ is likely to result in the death of not only the weaker part, Հավանական է, որ արդյունքում զոհ կգնա ոչ միայն ավելի թույլ ու տկար զույգը, but in the death of both parts. այլ երկու մասն էլ չեն կարողանա ապրել այդուհետ։ With that, I'd like to conclude my remarks and we'd be glad to enter into a conversation with the press. Շատ շնորհակալ եմ այսքանով կամփոփեմ իմ խոսքը եւ այդպիսով խոսքը կարող ենք տրամադրել ԶԼՄ-ների ներկայացուցիչներին։ Thank you very much. I'm from the H2 second TV station. My name is Arpine.
You mentioned that Armenia cannot exist without Artsakh. The powers, the leaders of Armenia are stating the opposite, and the powers of Armenia now, they are saying that it is possible by giving something specific, at least retain the main. They are saying that we cannot sacrifice, put on the altar our statehood for the sake of Artsakh. I just would like to hear your opinion. I would just like to know if there would be another option available had the Armenian authorities protected, defended the self-determination rights of the people of Artsakh, as opposed to the situation they have now. You want to give first, John? Well, I'm happy to address the important question first. You referred to the Armenian government, I can't remember your exact words, but not supporting the right to self-determination. It's not within. At the same time, they recognize Artsakh as part of Azerbaijan. Right. The government of Armenia has no power, no right to say that Artsakh does not have the right to self-determination. It's a right. So they can choose not to defend that right. They cannot say that right, that is there under international law that even previous Armenian governments acknowledged as a right. The OSCE acknowledged it as a right. They cannot say there is no such right. And I think that those who are familiar with Armenian history know something about the historic role of Karabakh in maintaining Armenian independent institutions. Հայաստանի Հանրապետության ինստիտուտների կայացման գործում. Lady Cox referred to the role of Karabakh in the late 1980s, and it was with regard to the whole movement of independence for Armenia. Lady Cox-ն անդրադարձավ 1980-ականներին Ղարաբաղի դերակատարմանը, որը հանգեցրեց ամբողջ անկախության շարժման մեկնարկին. So it's a very risky experiment that the government would take to say Karabakh no longer has this right. Շատ ռիսկային փորձարկում կլինի, եթե կառավարությունը ասի, որ Ղարաբաղը չունի, Արցախը չունի այդ իր ինքնորոշման իրավունքը. And then those who follow this logic will be faced with the question of Sunni. Եվ նրանք, ովքեր այս տրամաբանությանը կհետևեն, ստիպված կլինեն առերեսվելու Սյունիքի հարցին. The Armenian Republic and those in power in Yerevan can survive without Sunni. Can or can't? Well, can. That's the logic of this way of thinking. Այդ տրամաբանության հաջորդականությունը այն է, որ ղեկավարությունը եւ Երևանաբնակները կկարողանան դիմանալ այս իրավիճակին առանց Սյունիքի. It's a very dubious enterprise if that is indeed what the government intends to do. Շատ կասկածահարույց վիճակ կստեղծվի, եթե կառավարությունը այդպիսի բան. Can I just add, agree with everything John has just said. Ամեն ինչի հետ համաձայնում ենք John-ը ասած, ցույցեք ավելացնել. But we need to put that in the context of the statements that have been made by Aliyev and his regime. Ցույցեք ամեն դեպքում համատեքստը ներկայացնել, մեջբերելով Ալիևի եւ իր ռեժիմի կողմից արված հայտարարությունները. That they have already identified Armenia as part of Azerbaijan. Որ նրանք ընդունում են Հայաստանը որպես Ադրբեջանի մի մաս. They've given Azeri names to some of your wonderful historic places. Պատմական տեղանքներին ադրբեջանական անուններ են տվել. So this is immensely serious. Սա ուրիշ լուրջ վիճակ է.
And just one thing I'd add again, if I may, Եվ մեկ բան եթե թույլ տաք ավելացնել, and that is that Azerbaijan is getting away with sort of war crimes and crimes against humanity with complete impunity. ասեմ, որ Ադրբեջանը կարողանում է պատերազմական, ռազմական հանցագործություններ, վայրագություններ անցկացնել խիստ անպատժելի հետևանքներով։ As you know, they have already encroached into Armenian sovereign territory. Ինչպես արդեն գիտեք, հայկական ինքնավար տարածքներ են ներխուժել։ We were up in the region where we saw Azerbaijan military posts on Armenian land. Մենք ինքներս տեսանք տարածքում էինք մենք եւ տեսանք ռազմական դիրքեր, ադրբեջանական ռազմական դիրքեր հայկական հողի վրա։ So there is a process that could be very dangerous for Armenia. Գործընթաց է ընթանում, որը կարող է խիստ վտանգավոր լինել Հայաստանի համար։ Մամուլի մակարն արմենպես պետական լրատվական գործակալություն այս երկու հարցում է մենք քանի որ ներկայացրեցիք իրավիճակը եւ շատ լավ իրապետում եք իրավիճակին ինչ կարող է You presented the situation and it is more than obvious that you know the situation quite in and out what's taking place in Nagorno-Karabakh. Ինչպես է գնահատում միջազգային հանրության ջանքերը կանխելու այս ամենը լեռնային How do you assess the actions, the efforts of the international community to prevent what is about to take place in Nagorno-Karabakh? Եվ հատկապես Մեծ Բրիտանիա And namely what the UK, the Great Britain, is doing on this. Եվ երկրորդ հարցը And the second question? արդեն ժամանակն է հաջամիջոցների արտադրության And don't you think it's already time for sanctions towards Azerbaijan? Well, can you say that I have very sad answers to that question. Ցույցեք ասել, որ շատ տխուր պատասխաններ ունեմ ձեր հարցերին։ We already mentioned in our presentation that we are very worried that the international community is doing nothing. Մենք արդեն նշեցինք մեր ներկայացման մեջ, որ միջազգային համայնքը անում է ոչինչ։ To support Armenia in the protection of your fundamental rights of sovereignty of your own land. Սատարելու Հայաստանին պաշտպանելու իր հիմնարար իրավունքները եւ ինքնորոշման իրավունքը։ Or to protect the rights of the civilians in Nagorno-Karabakh who are suffering war crimes, crimes against humanity perpetrated by Azerbaijan against them. Կամ էլ պաշտպանելու այն քաղաքացիների իրավունքը, որոնք բնակվում են Լեռնային Ղարաբաղում, բռնարարների ձեռքին պատերազմական հանցավոր վայրագությունների արդյունքում։ And sitting here as a member of the United Kingdom, it's well known, I'm deeply concerned and unhappy about the British government's failure to support the rights of the Armenian people, which we have identified. Եվ ես նստած այստեղ որպես Միացյալ Թագավորության Լորդերի Լորդերի պալատի անդամ շատ անուրախ եմ եւ ես դա հստակ հայտնել եմ, թե այն ամենը ինչ չի անում այն ամենի համար ինչ չի անում Միացյալ Թագավորությունը սատարելու Հայաստանին եւ Լեռնային Ղարաբաղին եւ իրենց ժողովուրդների իրավունքների պաշտպանությանը։ And I've spoken on this in Parliament, in the House House of Lords. խորհրդարանում Լորդերի պալատում խոսել եմ այս մասին։ So my concern is on the record. Իմ մտահոգությունը արձանագրված է։ Don't add that, John. Yes, all I can say is really to repeat what I already mentioned, and that is that the international community is not idle. They're very concerned about this. There have been Security Council meetings. Պիտի կրկնեմ այն ինչ ասացի, միջազգային համայնքը այնպես չէ, որ անգործունակ նստած են, նրանք շատ մտահոգված են, անվտանգության խորհուրդ է հավաքվել։ But they make it quite clear that, without stating it explicitly, that they are engineering a mass exodus of people from Nagorno-Karabakh. They who? The international, the powers, the great powers, put it in those terms.